մի 40-50 տարի առաջ բոլորս մեր տունն ինչ ունենք, այն թելով հեռախոս ենք ասում, չէ՞։ Բայց հիմա արդեն զարգացել ենք, այս հեռախոսատեսակն ունենք, հա, ուրեմն պատկերացրու, որ բնական է, որ մեր նախնիները նույնպես իրար հետ փնտրել են միշտ կապի միջոց։ Հա։ Եվ պատկերացրեք, մտածել են ինժեներական, տեխնոլոգիական տեսակետից ինժեներական մի ուրեմն մոտեցում եւ քարը օգտագործել են իրար ձայն տալու Մեգաֆոնի պես էլի էֆեկտն է։ Երևի, հա, մեգաֆոնը եթե տնես, այդ ձենը կգա, բայց բնական այն ժամանակ երևի մետաղի տեսակետի ձուլվածն են օգտագործել, այդքան տարածված չի եղել, պատկերացրեք, օգտագործել են քարը որպես հեռահաղորդակցության միջոց, այսինքն, երբ բնական է արոտավայրի ուրեմն գնացած հովիվները կամ ուրեմն դաշտը վարող կամ ձկնորսությամբ զբաղվող, դե գիտեք, այդտեղ ինչ հարուստ բնական պայմաններ, ջրեր, բաներ կան, որս անելու, եւ հանկարծ ասենք թե ահազանգ եղե, մարդիկ այդտեղից ձայն են տվել մի 2-3 երևի կիլոմետր հեռու գտնվող Նոր ես գիտեք ինչ մտածեցի, կարող է այն մյուս բանին, ձորի մյուս բերանին, էլ այդպես քար եղնի դրած։ Կարող։ Այն կողմը չեք եղել։ Չէ, հասկանում եք, իմ ծառայությունը մեր եղել է հիմնականում այդ բնակավայրների մոտ գտնվող հուշարձանների ուսումնասիրությունը։ Դե Հայաստանը Շիրակ մարզը շատ մեծ է, այդպես պատահական դու գնում ես այնտեղ, որտեղ արդեն որոշակի ինչ-որ մի հատ հուշարձանային տեղեկություն կա, հա, ինֆորմացիա քեզ տալիս է։ Բայց պատկերացրեք, այդ եղած հուշարձանային վայրում էլ ուսումնասիրությունը, ինչպես որ նոր ասեցի, անտարբերությամբ կողքի են անցել այս հուշարձանից։ Բնական է, իմ կողմից ուսումնասիրվեց, փաստագրվեց, հետո ես որպես ծառայության պետ ներկայացրեցի մշակույթի նախարարությանը այն գրանցելու համար, որտեղ նոր հայտնաբերված Հուշարձանները պիտի գրանցեն եւ ինչ որ ասեմ Այդ քարը չէին գտե մինչև ձեզ։ Չէ, չէ, չկար, Դուք եք գտե, առաջինը դուք եք, հա, հենց այդ է, ասեցի 2500 հուշարձան կա Շիրակի մարզում, ես ինքս իմ ծառայության պետ 10 տարվա աշխատելու ընթացքում 100-ից ավելի գտել եմ տարբեր հուշարձաններու, օրինակ հիմա ես ձեզ հարց տամ, էլի ճիշտ է, դուք եք եկել հիմա ինձ եք հարց տալիս, բանի, մենք ենք մեր սարի մեջ ասում, չէ, հələ մի հատ է ես քեզի քննեմ։ Օրինակ ասենք թե օգտագործում են, չէ, ասացինք հեռահաղորդակցության միջոց։ Այս սարքը ոնց է կոչվում կամ ինչպիսի պես սարքեր կան։ Սա iPhone, չէ՞։ iPad կա, չգիտեմ ինչ կա, տարբեր տեսակ։ Ես գիտեք ինչ կա, այս հուշարձանում դրել եմ Carphone։ Carphone, հա։ Քարից պատրաստված Շատ լավ անուն է, կարող։ Հա, այդպես է գրանց